Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մենք սկսեցինք չտխուր պրեզենտացիայով նորմալ իրավիճակը ներկայացնելու այսօր և ելույթը ելույթում Կրծքանում գլոբալ մատպարավերներից անցնել փոքր պետության իրավիճակը Հայաստանի նման։ Իմ մտահոգությունը Հայաստանում Հայաստանի իրավիճակին են վերաբերում։ Գլոբալ և ռեգիոնալ լարվածությունների։ Համալ շատ կենտրոնացվում եմ։ Քեզոքությունն եմ բարևորում։ Այս գլոբալ լարվածությունների իրավիճակում դաշինքների միջով։ Ակամ եթե դաշինք հասկացությունը կասկացի տականովեց։ Միանույն այդ ընկալումը կա։ Մոտպորես փոքր պետությունային։ Քեզոքությունն ինչու և երբ։ Քեզոքությունը միշտ ամենուր արձագանք է հակամարտություններին։ Հակամարտություններ տեսարը պատրաստ։ Առաջին տեսակի հակամարտությունը կարող է լինում մեր ժամանակով նպատակ չեզոքություն։ Կամ տեղային չեզոքություն, երրորդ տեսակի հակամարտությունը կանխում է հնարավոր ցեցապակա պատերազմներ, որոշ պետություններ մշտական չեզոքություն ունեն նախընտրում։ Համասնապես սահմանումներից մեկն է, որը տալիս է Հանրապետության գաղաժանական կենտրոնը կոնֆլիկտի տեսակից անկախ։ Հակամարտության բնույթը կանխորոշում է, այսինքն ձևավորող չեզոքության բնույթը, կսել եք օրինակ նկատել եք վերջերս։ Ուկրաինան Ռուսաստանի ներխուժումից հետո Շվեդիան ու Ֆինլանդիան որոշեցին նիկամ թողնել իրենց չեզոքությունը։ Ինչտեղ այլ պետությունները, օրինակ Ավստրիան, Շվեյցարիան, Իռլանդիան որոշեցին պահպանել չեզոքությունը։ Ավստրիան, Շվեյցարիան նշակի։ Քոներ անցկացրեցին, ահա։ Ասարգության դիրքորոշումը չեզոքության 70%-ը ավստրացիների, ովքեր հարցվել էին, հարցման պատասխանել էին այդ հարցերին, կողմ էին չեզոքությունը պահպանելու, 85%-ը Շվեյցարիայում, Իռլանդիան, որը պաշտոնապես չեզոք երկիր չէ, որովհետև ինստիտուցիոնալ կամ սահմանադրական մակարդակով դա չկա, ըստ փաստացի չեզոքություն կա, 61%-ը որոշել էին կողմ էին, որ չեզոքությունը պահպանվի։ Չեզոքությունը, սակայն պաշտպանության բացակայության չնշանակում։ Երեկ իրը, որ չեզոքության մասին որոշում է կայացնում, պետք է իր պաշտպանական կարողությունները ամբապնդի, ամրացնի և բակամես ներդրումներ անի ադրության։ Հեզոգությունը նեղ իմ ասվով ազգային իրավունքի և կոնվենցիաների նորմերով է ապահովված միջալուց առաջին կոնվենցիաները, որոնք ուրիտներ են պարնակում չեզոգության մասին։ Հետուսնի տարբեր պարտականություններ են սահմանել չեզոգություն ԱԳ-ի կոնվենցիաները 1899 թվականի և 1907 թվականի։ Այսինքն նոր հասկացություն չէ միջազգային իրավունքի մեջ։ Հերոս հանգամանքը
ձեզ տեսակը շա միավորվելու է 59 թվականին այդ շարժումը առաջացել ապեն ավտավի երկրների նման երկրներ ինդոնեզիան եւ այլ երկրներ ալժիրը չեմ միանալու շարժումը The classical meaning of non-alignment is in fact to avoid being attached or competing security allies. So, ռազմական հարցով միայն չի համանապակում որոշ երկրներ անգամ որոշել են չմիանալ այսպես աշխատային գաղապարաբանական արժեքների համար կամ պատճառով ի միջի այլոց այդ պաստեք շաստանի կողմից նախատեսված ներկայացված պաստեքներից մեկն է American ռազմական բաժանները պետք է դուրս գան Ճապոնիայից։ Այն ժամանակ իհարկե սոցիալիստական կուսակցությունը նա իրենք փորձում էին ավելավարձներ ունենալ սովետական միջանցքերի հետ պահին։ Այս միևնույն ժամանակ իրենք ճակատագրում էին, որ խոսեն Սովետական միջանցքերը բանակցեն Գուրիլան քաղաքների վերադարձի հարցը։ Իհարկե, այդ քաղաքականությունը երբեք կյանքի չկոչվեց Ճապոնիայում։ Միշտ Թուրքմեստանը եւ Զանգանը։
Թուրքմեստանը նախկին խորհրդային հանրապետություն է, ինչպես գիտեք։ Երբ սովետական միությունը կազմալուծվեց, Թուրքմեստանի սկզբորեն որոշեց չեզոք քաղաքականություն որդեգրել արտաքին հարաբերություններում։ Սա շատ օրինակ էր նախկին խորհրդային հանրապետության համար, բայց այդ երկիրը իհարկե դիտարբերություն Հայաստանի, Թուրքմենիստանը հարուստ է հանքային ռեսուրսներով, մասնավորապես նավթ ամթերքով, ուստի նրանք որոշեցին կարը հետ բերել։ Թուրքմենիստանը որոշեց չեզոք իր կորոշում որդեգրել, սկզբում փաստացի չեզոքություն էր, իսկ 95 թվականին նրանք սահմանադրության պայմանագրեցին և ՄԱԿ-ի ընդհանուր ժողովում բանաձև ընդունել տվեցին, որը միաձայն ընդունվեց 185 երկրների կողմից։ Այդ 185 երկրները ճանաչեցին Թուրքմենիստանի չեզոքությունը։ Սա ինձ բերում է ևս մեկ ասպեկտի հանգեցնում, չեզոքությունը արժեք ունի միայն, եթե երրորդ կողմերը ընդունում են կողմ չեզոքությունը։ Պաշտորեն դրան դեռ կան դրա դառնանք Հայաստանի կիրառությամբ։ Չեզոքության ապագին գլոբալամատեքստում, որին անդրադարձան և նկարագրեցին բոլոր բանախոսները այս առավոտ, չեզոքությունը պաստորեն բավական լավ ապագա է խոստանում, ոչ միայն այն չեզոքությունը, որը հաստացի է սահմանադրությամբ ամրագրված կամ օպորտունիստական, բայց նաև չմիացման շարժումը։ Այսօր 120 երկիր կան, որոնք չմիացման շարժման անդամ են, զարմանալի չի, բայց Ադրբայջանը դրանց մաս է կազմում։ Ադրբայջանը անդամակցել է շարժմանը 98 թվականին, բավական վերջերս, սա արդեն 14-րդ գագաթնաժողովն է այդ շարժման, որը անցկացվեց Ադրբայջանում 19 թվականին։ Շատ հետաքրքիր քայլ էր Ադրբայջանի համար, և Ադրբայջանի արտաքին քաղաքականության դեպքում նրանք չմիացած չեն ոչ Արևմուտքին, ոչ Ռուսաստանին, խաղեր են խաղում այդ երկու բլոկերի միջև։ Իրականում Ժնևայի կենտրոնը անվտանգային քաղաքականության հավատում է, որ դրական ապագա կա չեզոքության կամ չմիացման քաղաքականության մեջ։ Եկեք անդրադառնանք փոքր պետություններին, չնայած ժամանակ չեմ անցկացնի դրանց վրա։ Փոքր պետությունները բոլորս կաշ գիտենք, որ աշխարհագրական չափսի մասին չի խոսքը, կամ էլ ազգաբնակության քանակի, կամ էլ սահմանապակ ռեսուրսների, սա բոլոր այդ գործոնների համադրությունն է, օրինակ Ֆինլանդիան և Շվեդիան իրենք իրենց համարում են փոքր պետություն, բայց մենք հո նրանց չենք համարում նույն Զամբիայում գտնվող, ինչպես Հայաստանը Զամբիան կամ այլ աֆրիկյան ազգերը, որոնք պաստորեն, կամ ասիականները, որոնք իրականում շատ ավելի փոքր են ճակերտավոր։ Փոքր պետությունները մեր օրերում ուրիշ տարբերակցություն են, քան ապավինել միջազգային իրավունքի սկզբունքները, այսպես բազմակողմանիության օգտին հանդես գալով։
որովհետև այս աճող աշխարհակրական լարումների համատեքստում եւ մարտահրավերների կարելի է տեսնել, որ հաստորեն տվյալ պահին իրավիճակը երկակի ստանդարտներով լի է։ Ցեղասպանությունները, որոնք ընթացքին մեջ են, կամ միջազգային իրավունքի խախտումները առօրյա բնույթ են ստացել և ծանր խախտումներ են միջազգային իրավունքի, ես սա ցույց է տալիս, որ երկակի ստանդարտները տիրում են։ Մենք դա գիտեինք, բայց գնալով հիմա ավելի ակնհայտ է դա դառնում, քան երբևէ։ Փոքր պետությունները, եթե ցանկանում են իրենց ձայնը լսելի դարձնել միջազգային ասպարեզում, պետք է հարեն այն սկզբունքներին, որոնք ըստ այդմ սահմանված են։ Ուղիներից մեկը, որով փոքր պետությունները և չմիացած երկրները ջատագովում են, բարեփոխելն է անվտանգության խորհուրդը, ՄԱԿ-ի, հասարակ բոլոր նոր ծագող տիերությունները և փոքր երկրները ևս ջատագովում են հանուն դրա բարեփոխման։ Ինչի պետք է 5 երկիր, որոնք նրանք էին, ովքեր միջուկային բենք ունեին, մենաշնոր ունենան վետոյի ենթարկելու համաշխարհային կառավարության որոշումները։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կազմը այդպիսով հարցականի տակ է դրվում, որը ըստ իմ խոնար կարծիքի բավական արդար կազմ է, այսինքն նորտակող տերությունները, ինչպես Թուրքիան կամ Ինդոնեզիան և Բրազիլիան կամ Հարավային Աֆրիկան, պաստորեն կպայքարեն հանուն անվտանգության խորհրդի վերափոխման։ Ըստ էության, ինչ տեղի ուներ, երբ առաջին սառը պատերազմը ավարտվեց, խորհրդային միության կազմականդմամբ, մարդիկ ականատես եղան ԱՄՆ-ի հեգեմոնիայի, չեզոքությունը դարձավ նվազ կարևոր փոքր երկրների համար, բայց այն բանից հետո, երբ Չինաստանը գլուխ բարձրացրեց, Ռուսաստանն էլ վերստին ծագեց, ինչպես նաև Թուրքիայի, Հնդկաստանի, այդպես երկրները տնտեսապես զորացան, բազմաձև հավասարակշռությունը հնարավոր դարձավ, որը ազդակ է ռեալիստների և ոչ ռեալիստների համար առայն, որ համաշխարհային ուժի հավասարակշռությունը մղում է փոքր երկրներին։ Չեզոքություն ողջունում եմ։ Ինչի եմ հիշատակում Զամբիան որպես տեղին օրինակ, քանի որ Զամբիան, որ Աֆրիկյան երկիր է, գիտեք, մի քանի ընդհանուր հատկանիշներ ունի Հայաստանի հետ, նախ և առաջ Օղինձի արդյունահանող և արտահանող է, Օղինձը հիմնական հումքն է անդերքի Զամբիայի, ծովի ելք չունի, չնայած PR-ի տեսանկյունից ինքը իրեն ներկայացնում է, որ որպես ծով չունեցող, այլ ծովերի հետ կապ ունեցող երկիր, սա Հայաստանի խաղաղության խաչմերուկ ծրագրի հիշեցնող մի բան է, այսինքն ստեղծել տրանսպորտային հանգույց, որը ռեգիոն երկրները կկապի միմյանց։ Նմանությունը դրանցով ավարտվում է, բայց ոչ բնակչությամբ, քանի որ 21 միլիոն բնակիչ ունի Զամբիան, հնան 30 միլիարդ դոլար է ամերիկայի, Հայաստանը 24
Զամբիայի պրեզիդենտը 21 թվին որոշեց վերակառուցել արտաքին քաղաքականությունը իր երկրի. Չինաստանը այնտեղ գնալով այդ երկրի տնտեսության վրա աճող ազդեցությունը թողնում հավասարակշռելու համար Չինաստանի ազդեցությունը, նրանք որոշեցին բացել դռները ԱՄՆ-ի և ՄԹ-ի առջև. Ոչ միայն դրանց, նրանք որոշեցին որդեգրել իրենց ավանդական դրական չեզոքությունը և բացեցին դուրը նաև հարևանների առջև, նաև մյուս նոր ծագող պետությունների Թուրքիա, Սաուդիներ, Էմիրատներ. Սա ցույց է տալիս, որ Զամբիան, որը սրտում է գտնվում ռեգիոնալ առևտրային և տրանսպորտային ուղիների, գնահատում է անդրսամանային համագործակցության արժեքը, հավասարակշռություն պահպանելով զանազան բլոկերի միջև մի կողմից ԱՄՆ-ը, մյուս կողմից Չինաստան և նոր ծագող տիրություններն էլ մյուս կողմից. Եթե մենք փորձենք նախ մոտավորապես թեական Հայաստանի համար դրական չեզոքության քաղաքականություն մշակենք, առայժմ այն ծամնադրությամբ չի ամրագրվի, այլ օպորտունիստական կլինի, այսինքն հեռու մնալ մեծ դերությունների հետ անտագոնիզմից, այսինքն ԱՄՆ-ը, Եվրոպայի և Ռուսաստանի դաշնություն, խուսափելով ներգրավել միջնորդավորված պատերազմի մեջ, ինչպես որ Ուկրաինայի նվազին ասավ. Դրական չեզոքությունը Հայաստանի համար կնշանակի որդեգրել արևմտյան սկզբունքներ, մարդ ժողովրդավարություն, իրավունքին գերեզմանություն, դրան այլ ընտրանք չկա Հայաստանի համար Չինի հետ գնալ, որովհետև, ինչպես գիտեք, 7 միլիոն հայեր ապրում են Սփյուռքում, հիմնականում ժողովրդավարական երկրներում, բացառությամբ Ռուսաստանի դաշնության, որտեղ 2 միլիոն հայ կա, բայց շատ դժվար կլինի հայերի համար ընդունել զիջումներ ժողովրդավարության և իրավունքի գերիշխանության գծով, քանի որ երկիրը ձերևս լրիվ այդ սկզբունքներին չի հարել տվյալ պահին, սա կնշանակի նաև խուսափել բլոկերից որևէ մեկի պատանդ լինելը ի վնաս ազգային անվտանգության։ Դժբախտաբար նշաններ կան, որ Ադրբեջանը բավարարված չի այն տարածքներով, որը վերագրավել է Լեռնային Ղարաբաղում, և ցանկանում է արդյունավետ իրականացում 20 նոյեմբերի 9-ի երկում հրադադարի հայտարարագրի, այսինքն Միջանցքի ստեղծում, Հայաստանի հարավում այդ օրինակ տրանսպորտային կապ հաստատելով արևելքի արևմուտքի միջև Ադրբեջանի և իր անկլավ Նախիջևանի միջև, Թուրքիան միաժամանակ կապելով կենտրոնական Ասիայի, որը փաստորեն գլոբալ էկոնոմիկայի համարի վարեմուտքի համար լավ, սակայն այդ միջանցքի ստեղծումը և երակվում այդ արգիրը նախատեսում էր, որ այն կվերահսկվի Ռուսաստանի դաշնության սահմանապահների կողմից, մինչդեռ այսօր և
քանի որ Հայաստանը դեմ է Ռուսաստանի կողմից միջազգի վերահսկողությանը, Ադրբեջանն էլ ասում է, դե որ տենց է, թող միջանցքը ստեղծվի ամեն դեպքում, մենք էլ ինքներս այն կվերահսկենք Թուրքիայի հետ միասին։ Այսօր Հայաստանը իրական վտանգի տակ է և պոտենցիալ ռեգիոնալ և գլոբալ կոնֆլիկտները դրան լավ ազդակներ չեն հղում ապագայի համար։ Եկեք այժմ նայենք, թե ինչու արևմտամետ դիալեկտիկան Հայաստանում որոշ քաղաքական գործիչների կողմից վտանգավոր է։ Նախ նայենք տնտեսական ասպեկտներին, հետո կանդրադառնամ ռազմականին։ Ես ամեն ինչ չեմ կարդա այսօր էներգետիկան, հանքարդյունաբերությունը, տրանսպորտային ցանցերը, բոլորը կախված են Ռուսաստանից և իրենց վերահսկողության ներքո են։ Իսկ արտաքին առևտրի տեսանկյունից Ռուսաստանը 41%-ն է Հայաստանի, արտահանումների 34%-ը ներմուծումների։ Եվրամիության և ԱՄՆ-ի բաժինները 8% արտահանումների, 19% ներգրումների։ Իրական ռիսկը, եթե ռուսների հետ կապերը խզվի, համադուրս կգա։ Եվ ըստ մեկ ասպեկտ այն է, որ Հայաստանի տնտեսությունը ծաղկում է արհեստական գործոնների բերումով 22%-ից, քանի որ տնտեսության որոշ մասը փաստորեն կառուցված է վերաարտահանման վրա, հանքանյութի, ինչպեսիք օրինակ ոսկին է, նաև այլ հումք և ապրանք, որը իդեպ ադամանդներ էլ զարմանալ է, որ մենք վերարտանում ենք հերախոսային և հերագրային սարքավորում, քանի որ չենք արտադրում դրանք Հայաստանում, սա մաքուր ներմուծում և վերարտանում է։ Ինչպես տեսնում եք, ձեր արտահանման տնտեսությունը արհեստահեն է, պարզապես սպասարկում եք որպես հարթակ Ռուսաստանի պատերազմի դերումով նրանց։ Մեկ այլ ասպեկտ այն է, որ 70%-ը Հայաստանի ամբողջ արտահանման ավելել արժեք չեն ստացել Հայաստանում, չմշակված, այսինքն ապրանքները, բայց է 50%-ը։ Այսպիսով ևս մի ասպեկտ ֆինանսներն են, ինչպես գիտեք, տրանսֆերները Ռուսաստանում գտնվող վերհայրենակիցներից ՀՆԱ-ի մեծ մաս են կազմում, ընդհանուր տրանսֆերները 18%-ն են ՀՆԱ-ի մեջ, և 70%-ը այդ տրանսֆերների Ռուսաստանից են գալիս։ Վարչապետի ծրագիրը համապատասխանում է արդյոք դրական քաղաքական գաղափարին։ Անշուշտ այո, գաղափարի մակարդակով, քանի որ սլակները, ինչպես տեսնում եք, ամեն ուղությամբ է, այսինքն մենք փորձում ենք դեպի Տովերը կապ ունեցող երկիր դառնալ, արդյոք սա տոտալ
չես ուղղությունը, թե չէ, միակ բանը, որ ես կարտեզից կարող եմ ենթադրել, սլակ չկա դեպի Ռուսաստան, որը բավական տարօրինակ է, եթե հաշվի առնենք իմ նոր հիշատակած վիճակագրությունը, տնտեսական ասպեկտների մասին, թեր ևս սա այն բանի բերումով է, որ ներկայիս տրանսպորտային ուղիները Վրաստանով են անցնում, այստեղ կապ կա Կասպից ծովի միջոցով Ադրբեջանով, այսինքն դիվանագիտորեն գոնե կարծես Ռուսաստան տանող սլաքերը ստեղ ցույց տալ, որպեսզի լիո կատարի և թափանցիկ դրական չեզոքության գաղափար հեռարձակվեր։ Ասնենք ռազմական և անվտանգային ռիսկերին, որոնք նույնպես ծանրակշիռ են, քանի որ անմիջական սպառնալիքը Ադրբեջանից։ Ինչպես գիտենք, ներկայում Հայաստանում բանավեճ է ընթանում, առ այն Հայաստանը ռուսների կողմից պատշաճ պահպանված է, թե չէ։ Նախ Լեռնային Ղարաբաղում նրանք պետք է, որ պաշտպանեին, չէ, մնացած անկլավը Ադրբեջանից, բայց նաև, որովհետև Ադրբեջանը գրավել է Հայաստանի 200 կ. Բուն Հայաստանի արդեն տարածքից հակառուսական սենտիմենտները հաստացի օրը աճել են, բայց արդյոք սա իսկապես խորհուրդ է տրվում ներկայիրավիճակում համահանել և չեղարկել Ռուսաստանի հետ բոլոր մեր համաձայնությունները, որովհետև նմանօրինակ համաձայնությունը ուրիշ երկրների հետ չունենք։ Ռուսաստանյան ավիաբազա կա Գյումրիում, Հայաստանի երկրորդ քաղաքում, Թուրքիայի սահմանի վրա ռուս սահմանապահները Իրանի և Թուրքիայի հետ սահմաններին են տեղակայված, երկկողմանի ռազմական համաձայնագիր կա երկու երկրների միջև, որը 19 նորոգվել է։ Ինչպես տեսնում եք, Ռուսաստանը պարտավորվել է Հայաստանի զինուժի հետ համագործակցել ապավելու համար Հանրապետությունը։ Կա նաև բարեկամության շատ ավելի ծավալուն համաձայնագիր, 97-ին ստորագրված, ինչ-որ մեկը այս առավոտ սրան անդրադարձավ, մի դար հետ նայելով, չեմ հիշում ովեր, այս ամենը պետք է Ռուսաստանի պատմական դերի ներքո նաև դիտարկել, Հայաստանի հայերի պաշտպանությունը 19-րդ դարից օրակարգում է գտնվում, հայերը Ռուսաստանի պրոտեկտորատի տաշեին, Ռուսաստանի կայսրության Սան Ստեֆանը պայմանագրով, բայց քանի որ Միացյալ Թագավորությունը այնքան էլ գոհ չէր, Սան Ստեֆանն Բեռլինի համաձայնագրով փոխարինվեց նույն տարվա մեջ, երբ առաջին աշխարհամարտը ուր է պիտի բռնկվեր, ՄԹ-ն միտքը փոխեց և 14-ին որոշեց, որ Ռուսաստանը որպես Հայաստանի պաշտպան պետք է վերագտնի իր տեղը, քանի որ ՄԹ-ն տեսավ, որ
գերմանյան ոսմանյան կայսրությունում մեծ ազդեցություն ուներ եւ առաջի աշխարհամարտում այդ իմաստով ներգրավված էր։ Պետք է հիշել նաեւ, որ երբ մեկնարկեց ցեղասպանությունը, ռուսական զորքերն էին միակը, որ մտան ոսմանյան կայսրություն փրկելու և պաշտպանելու արևելյան ռեգիոններում ոսմանյան կայսրության հայրենակությունը։ Պատմության այս քաշը անտեսել պետք չէ։ Այսօր Հայաստանում բավադրել պետք է արվի, արդյոք Ֆրանսիան, ինչպես ոմանք պնդում են, կամ ԱՄՆ-ն կարող է գալ և պաշտպանել հայերին ռազմական իմաստով տեղում։ Պատասխանը ակնհայտորեն ոչ է, և սա իմ կարծիքը չի, սա աներկելորեն ինքնին հասկանալի էր այս առոտվո մնացած ելույթներից, Միսիո Դիգրիի, և սա նաև կարծիքն է ԱՄՆ-ի պաշտոնյաների կամ Ռանդ կորպորացիայի փորձագետի, որը հստակ ասել է, մենք պատրաստ ենք ձեզ սատարել վերակառուցման, պաշտպանական ունակությունների ամրացման ասպարեզում, հրամանատարական ուղակները ուժեղացնելու, բայց մի կտրեք ձեր կապերը Ռուսաստանի հետ, ուղերձը հետևյալն է, մենք ձեզ բարեփոխումներում կօգնենք, կօգնենք արևմտյան ինչ-որ մեթոդներ որդեգրելու, բայց մի կտրեք ձեր կապերը Ռուսաստանի հետ, որովհետև չեմ պատկերացնում և վստահ եմ, որ ամերիկյան մեր կոլեգաները կհամաձայնեն, մենք չենք պատկերացնում, թե ոնց ԱՄՆ-ն կգա Հայաստան միջամտելով ռազմական ուղի միջոցով, ոչ էլ Ֆրանսիան, նրանք դրա ունակությունն էլ չունեն։ Եթե նայենք եվրոպական խաղության ֆինանսավորման գործիքին, նրանք որոշել են 10 միլիոն եվրո ներդնել, որը ինչ է, ավազը հատիկ է, օվկիանոսում ինչ-որ վերապատրաստում տրամադրելու համար լոգիստիկ ունակությունները հայկական զինվաճառի խթանելու, 10 միլիոն եվրոն համեմատած 880 միլիարդի հետ դոլարի, որը Ուկրաինային է տրամադրվել, իսկ ծիծաղելի էլ չի։ Ես մեկը կարող ենք բաց թողնել եզրակացության մասը, որովհետև դա Հայաստանը վերաբերում, բայց աներկելորեն անձամբ ես չեմ տեսնում, թե ինչպես Հայաստանը հաջողությամբ կարող է հարի արևմուտքին տվյալ պային հակառակը, թերևս պետք է ուրիշ քաղաքականություն դիտարկել, ազգային անվտանգություն, ազգային շահին հետամոտ լինելով, խոսել բոլոր տերությունների հետ, հեռու մնալով ընթացիկ պոտենցիալ կոնֆլիկտներից, ԱՄՆ Ռուսաստան, ԱՄՆ Չինաստան, Թուրքիա Ռուսաստան, դժբախտաբար ոչ ոք դրա մասին չի խոսում, բայց սա էլ ընդհատակում ընթացող կոնֆլիկտ է, որը պոտենցիալ Ադրբեջանը, Պակիստանը Հնդկաստանի դեմ, Ադրբեջանը, Իսրայելը Իրանի դեմ, բոլոր այս ռեգիոնալ տիրությունները և գլոբալ տիրությունները շատ վտանգավոր են Հայաստանի վերաբերելու տեսանկյունից, այնպես որ Հայաստանը պետք է հեռու մնա այդ ամեն ինչից։ Շատ շատ մերսի։